բեմադրությունն էր։ Վերջին պրեմիերան։ Եվ սա ժառանգություն է, որը Վահեշ Ավետարյանը թողեց ինձ։ Եվ մեզ։ Գտնել ներկայացման լուծումը։ Շատ տարբեր առաջարկներ կային և իր կողմից և իմ, բայց չգիտես ինչու չհասկացանք ինչպես ու ոնց մենք կանգնեցինք գերեզմանափոսի գաղափարի վրա, տապանաքարերի գաղափարի վրա։ Շատ երկար ժամանակ ներկայացման ավարտն էինք փնտրում և ինքը ասեց, ներկայացումը կվերջացնես այսպես. Գլյակավոր это новая могила. Սահրաժեշտ էր։ Այսօր ես ավարտը փոխեցի և ես ասացի, ես նայ դիպի для кого это новая могила։ Հրաշալի մարդում, հրաշալի արվեստագետին, հոգևոր հոր, ուսուցչի, ու մենք պարտական ենք իր բոլոր ուսանողները, իր սաները, և ինքը մեզ, մեր թիկունքը բաց թողեց, մեր սրտերը վիրավոր թողեց, բարանց իրա մեզ շատ դժվար, իմ խոնարհումը հանճարեղ մարդ։